տեղի առաջնորդների կողմից երկու երկրներում էլ. Although the question was not addressed to me, չափազանց կարևոր բաներ ասեց, ես ուզում եմ լրացում անել փոքրիկ. Իսկապես, որքան էլ որ միջազգային հանրությունը իր գործիքակազմը կիրառի և խրախուսի կողմերին գալ համաձայնության տարբեր հարցերում, այնուամենայնիվ էական է, որ բուն կողմեր ունեն այդ քաղաքական կամքը, և կարծում եմ և դուք, և ողջ աշխարհը տեսել է, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է և իսկապես ցանկանում է կառուցել խաղաղություն մեր տարածաշրջանում և լուծել բոլոր կնճռոտ հարցերը, և այս մասին մենք հայտարել ենք ոչ միայն հրապարակա, այլև գրել ենք մեր կառավարության ծրագրում, այն ընդունված է ազգային ժողովում, դրանից հետո են տեղի ունեցել ընտրություններ, և Հայաստանի ժողովրդը ըստ էության քվեարկել է այդ խաղաղության համար, և ահա այստեղ է, որ մենք պիտի ցավով արձանագրենք, որ ոչ միշտ կամ կարելի ասել ճիշտ հակառակը, մշտապես հակառակ մեսիջներն ենք ստանում, հակառակ ուղերձներն ենք ստանում պաշտոնական Բաքվից, և օրինակի համար կարող եմ գործընկերներին խորհուրդ տալ նայել Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարությունը, ինչպես և նախկինում, այնպես էլ այսօր ես կրկնում եմ, որ հակահայ ռետորաբանությունը, ագրեսիվ ռետորաբանությունը, ագրեսիվ քայլերը սահմանին և հումանիտար խնդիրներին չլուծել, օրինակ ռազմագերիների շարունակական առկայությունը Ադրբեջանում չեն նպաստում, մեղմ ասած չեն նպաստում կառուցողական մթնոլորտի ստեղծմանը։ Ուզում եմ հավելել, որ թեև դա նախատեսված չէր եռակողմ համաձայնագրով, հրադադարի հաստատող հայտարությամբ, ոչ թե համաձայնագրով, այնուամենայնիվ հայկական կողմը Ադրբեջանին է փոխանցել ականապատ դաշտերի քարտեզներ, քանի որ մենք շագրգռված չենք մարդկանց մահվան մեջ, և մեր կողմից միակողմանիորեն լուծում ենք տվել այդ հարցին, և նաև ուզում եմ անդրադառնալ միջազգային կազմակերպություններին, ցավով պետք է ասեմ, որ այստեղ ևս Ադրբեջանի ոչ կառուցողական մոտեցումը ակնհայտ երևում է, որովհետև նրանք պարտադրում են ոչ միայն այլ միջազգային կառույցները, այլև նույնիսկ միջազգային Կարմիր Խաչի կոմիտեին, որ մաքուր հումանիստական, հումանիտար, մարդասիրական կազմակերպություն է, մարդասիրական նպատակներ հետապնդող կազմակերպություն է, և որևէ քաղաքական ենթաշերտ և կոնտեքստ չունի, և ահա Ադրբեջանը ըստ էության պարտադրում է նույնիսկ միջազգային Կարմիր Խաչի տեղավորվել այն քաղաքականության մեջ, որ իրենք են տեսնում, այս միակ կազմակերպությունը, որը այս տարիների ընթացքում եղել է, ունեցել է ներկայություն և մուտք ու ելք է ունեցել Լեռնային Ղարաբաղ, և այժմ Ադրբեջանը ըստ էության հաստույն ունի սա է սահմանափակում։ Ես պիտի միայն այժմ ամփոփելով վերահաստատեմ, որ մենք ցանկանում ենք կառուցողական խոսակցություն և բոլոր հարցերի լուծում, ինչպես և դուք նշեցիք, նպատակ ունենալով խաղաղություն և կայունություն հաստատել տարածաշրջանում, և այստեղ պահանջվում է նաև Ադրբեջանի նույնատիպ դիրքորոշումը։ Kurze